Ողջունում եմ բոլորին, այսօր պատրաստում եմ տժվժիկ։ Նախապես լվացել, թաղանթից հեռացրել և կտրատել եմ թոքը, այնուհետև ավելացրել եմ 1 թեյի գդալ կերակրի սոդա և թողել եմ այդպես կես ժամ, որպեսզի տհաճ հոտ չգա թոքից։ Այնուհետև 1,5 կիլոգրամ սոխն եմ կտրատել կիսալուսնաձև և կես ժամ հետո պարզաջրում եմ թոքը, շատ լավ պետք է պարզաջրել, մինչ սոդայի ամբողջությամբ անցնելը։ Թավայի մեջ ձիթայուղ եմ անում, ավելացնում եմ թոքը ամբողջությամբ վրան և անընդհատ խառնելով եփում եմ առանց բերանը փակելու մոտ 40 րոպե։ 40 րոպե հետո ավելացնում եմ սոխը, սոխի հետ միասին ավելացնում եմ աղ, սև և կարմիր պղպեղներ ըստ ճաշակի, նույնպես լավ խառնում եմ, փակում եմ խուփը և թողնում եմ եփվի մոտ 10-ից 15 րոպե, մինչ սոխի հյութը լավ, սոխի լավ փափկելը և հյութը դուրս տալը։ Այնուհետև բացում եմ խուփը, ավելացնում եմ 2 ճաշի գդալ տոմատի մածուկ, լավ խառնում եմ և այդպես բերանը բաց թողնում եմ եփվի մինչ ջրի ցամաքելը։ Շատ համեղ, հյութեղ թոք է ստացվում, փորձեք, չեք փոշմանի։ Բարի ախորժակ։